Ողջույն սիրելի հայրենակիցներ, աշխարհասփյուր հայություն։ Հերթական անգամ մենք այցելել ենք մարտական դիրքեր, ինչպես հիշում եք, մեկ անգամ արդեն մենք նշել ենք, որ ամենակարևորագույն դերերից մեկը ապրիլյան պատերազմի ժամանակ կատարել է հենց հրետանին։ Հենց հրետանին էր, որ ստիպեց հակառակորդին խնդրել զինադադար։ Մեզ են խփում։ Արագացու արշակ, լավ, հանգիստ, իրանք են խփում։ Մենք զրուցում ենք մարտական հաշվարկներից մեկի ազնագազմի հետ։ Այ առաջի անգամ որ մասնակցեցիք մարտական գործողություններ, ես տեսնում շքանշան, նոր է ստացել շքանշան, այո։ Ինչ շքանշան է։ Մայրական երախտագիտություն։ Մայրական երախտագիտության, հա։ Չկա ազգից երախտագիտության, մի հատ էլ մենք տանք։ Հացա տանեմ։ Ուրեմն կասեք այ առաջի անգամ որ եկաք ու գիտեք որ ձեզնից շատ բան։ Մի քիչ ձեր տպավորությունից պատմեք ոնց եղավ։ Առաջին անգամ որ հանեցի մարտակարգեր, դե ոչ մեկից մոտ չէր տպավորել են միտքը որ պատերազմ է։ Հա։ Ու մենք սկսված առաջին պահից գործել ենք այնպես ոնց որ մեզ միշտ հրահանգավորել են մեր սպաները։ Դասերի ժամանակ ոնց որ զբաղեցել են կրակային դիրքերը, մարտի եք տվել նորմատիվներով, նույն կարգը պահպանել ենք ոնց որ խաղաղ պայմաններում, զորավարժություններում եւ այլն։ Իսկ մարտի ժամանակ որ արդեն սկսեցին կրակելը, չգիտեմ, որ ձեր վրա արդեն սկսեցին կրակել։ Ձեր մեր վրա սկսեցին կրակել, այդ վաղտ արդեն հասկացանք որ պատերազմ է ու ամեն ինչ պիտի անենք, որ մեր տեսական գիտելիքները, գործնական հնարավորություններն ու հմտությունները կիրառենք, որ կարենանք ճիշտ ժամանակին եւ դիպուկ հարվածներով հետ մղենք մեր հակառակորդի ոտնձգությունները։ Այ գիտեմ որ ասում են ապրիլյան քարորյա պատերազմ։ Քարորյա պատերազմը ձեր համար 4 օր է տևել։ Ոչ։ Միջև ամսի քանիստ եք կռվել, հա։ Ապրիլի 29-ը միջև։ Ապրիլի 29-ը միջև Պաստորեն հրետանու պատերազմը շարունակվել է միջև ապրիլի 29-ը։ Հա, դու ինչ կասես, Իգոր ջան։ Տպավորությունը շատ մեծ է, նորակոչիկ զինվոր, առաջի անգամ կտեսնենք MM-ի կրակոցը, վախը սրտերում է։ Հա։ Դու պրոսեսի արդեն մեր վրա կրակել։ Վախը անցավ։ Հայրենասիրությունը մտավ մեջներից մեր դուրս չեկա։ Մտավ ու դուրս չեկա հայրենասիրությունը։ Հա, շատ ավելի տպավորիչ պատմեց մեր զինվորը, որ վախը մարդու համար է, ես գիտեմ, որ հա, սկզբից վախ էր, բայց հենց սկսեցին իրանց վրա կրակել, երբ որ ինքն էր կրակում, մի քիչ վախ կար, երբ որ սկսեցին իրանց վրա կրակել, ասում եմ, հայրենասիրությունը մտավ մեջներից ու դուրս չեկավ, ես քո ցավը տանում, ես գիտեմ, որ այս զգացմունքը ապրելուց հետո երբեք չես մոռանա, մարտական ընկերներն էլ այդտեղ են կոփվում, իրար սիրում են։ Դուք ինչ կասեք, տղեկ ջան, հələ պատմեք մի երկու բան։ Առաջին կրակոցից հետո հա արդեն ամեն ինչի սովորել ենք, այս ձենին ու ամեն ինչին։ Հա։ Ու դրանից հետո արդեն սովորական է դառել, որ պետք է լիներ միջև երևի տարով էլ կմնանք։ Նույնն է ես կարող եմ ասել։ Նույնն է դու ես ասում, ցավը տանեմ։ Հա, ես գիտեմ, որ բավականին շատ եք կրակել, բավականին այ հոգնածություն եւ ոնց եք զգում էլ, ես գիտեմ, որ եղել է, որ օրերով համարյա չեք հանգստացել, բայց այդ ժամանակ դրանից հետո գիտեմ, բայց միջև այդ հոգնածությունը իր ազդեցությունը ունենում է կրակային դիպուկության եւ ամեն ինչի։ Ոչ, չի ունենում։ Այդ ժամանակ չես մտածում ոչ հոգնածության մասին, ոչ խաղցի մասին, ոչ ծարավի մասին։ Այդ ժամանակ ուղղակի մտածում ես, որ տրված հրամանները կատարես ճիշտ եւ ժամանակին։ Հա, հասկանալի է սա։ Այդ հայրենասիրությունը ավելի բարձր տեղ։ Հայրենասիրությունը ամեն ինչի տեղանում է, ուտելիքի, ծարավի եւ այլի տեղանում էլի։ Շատ հաճելի էր տղեկի հետ զրուցելը, սա մի մարտական հաշվարկն է ընդամենը։ Ես գիտեմ, որ մարտական հաշվարկներից մեկի վրա նույնիսկ թշնամին կրակել էր եւ վնասել էր։ Դուք եղել եք մեկը դրա մոտ, որ 2 մետր թե ձերը չի եղել։ Մեր մոտ է եղել մի կրակային դիրքում է եղել։ Հա։ Մեքենան մեկ օրվա ընթացքում վերանորոգվել ու կաղնել է շարք։ Մի օր։ Այո։ Ապրեք։ Հա։ Ես տեսել էի որտեղ էտի
ու զարմացած եմ, ապրեք, շատ ապրեք, որ կարելի է այտենց օպերատիվ աշխատել։ Դու Մարտկոցի հրամանատար ես։ Ազգանոթ էլ կասես։ Հայրապետյան։ Հայրապետյան, պարգևատրվել ես։ Այո, մարտական ծառայության մեդալով։ Մարտական ծառայության մեդալով։ Ես համոզված եմ, որ բոլորն էլ ժամանակին, ինչքան ժամանակ դեռ պիտի ծառայեք։ Մի տարի։ Մի տարի։ Դու որ ասում ես նորակոչիկ 6 ամսվա ծառայող էր, էլի խոս։ Հա։ Ձեզ ինչքան մնաց տղեկ ջան։ Մի տարի, 6 ամիս։ 6 ամիս, հա։ Ես համոզված եմ բոլորն էլ արժանի կպարգևատրվեն, բոլորն էլ խրախուսանքները, գովասանքները կստանան։ Արդեն ազգը գիտեք, որ ձեր անունով է երդվում։ Շնորհակալ եմ ամեն ինչի համար, շնորհակալ եմ ձեր ծառայության համար։ Շնորհավորում եմ իհարկե ձեր մեդալները։ Մենք գնանք զրուցենք նաև այլ հաշվարկների կրված տղեկի հետ։ Ես հիմա կզրուցենք մեր պարոն փոխգնդապետի հետ։ Մի փոքր ուրեմն դիտենք հատված պատերազմի ժամանակ նույն այստեղում մի քիչ ավելի են կողմ մի ուրիշ հաշվարկի մոտ հանդիպեցինք պարոն փոխգնդապետի հետ հենց այդ վարքյանին այդ ուրեմն զինադադար կոչվածը կնքվեց որ մենք հանդիպեցինք եւ մենք շնորհավորում ենք իհարկե պարզվեց դեռ մինչեւ ամսի 29-ը տղեկը կռվելու են այդ զինադադարը մենակ մեր համար էր Գտնվում ենք հրետանու դիտակետերից մեկում, որտեղ ես պատիվ ունեմ ձեզ ներկայացնելու ապրիլյան պատերազմի իմ նկարագրությունով եւ շատերի նկարագրությունով հերոսներից մեկին մեր փոխգնդապետ Հարություն Մանուչարյանին մենք նրան հանդիպեցինք ինչպես ես արդեն ասեցի ամսի 5-ին էր, հա? Ամսի 5-ին ժամը 12:30-ից։ Արդեն Պարոն փոխգնդապետը կարողանում է խոսալ, այն ժամանակ երբ որ հանդիպեցինք, համարյա բոլոր հրետանավորներից ձայնը լրիվ կորել էր, կտրվել էր, որտեղ մարդիկ այնքան էին 4-5 օր այնքան էին գոռացել, այնքան էին խոսացել, այնքան հրամաններ էին տվել, որ իրոք ձայները կորցրել են։ Մի փոքր հատված հիմա կդիտենք հանդիպումից մեր փոխգնդապետի հետ, հետո կվերադառնանք նրա հետ զրուցելու։ Հակառակորդի կրակի տակ զբաղեցնելու մարտակարգերը մի անգամից հրամանով, գնդի հրամանատարի հրամանով կրակ ենք բացել հակառակորդի տանկային շարասյուների և կուտակումների վրա, Թալիշ գյուղի ուղղությամբ։ Կրակոցների ընթացքում համազարգերը խոցվել է հակառակորդի տանկ, խոցվել ենք նաև MM Մարտկոցի մեկ հաշվարկ մեքենա լրիվությամբ վառել պայթեցրել ենք նորից էլի մեր Մարտկոցի կրակով Լեյտենանտ Հակոբյանի գերանոտի կրակով նաև էլի մեքենաների շարասյուն եւ ահագին թշնամու կուտակումներ զորքը չի երկնչել հազիվ է պահում հակառակորդի երետակոծությունից այստեղ բազմաթիվ արկի փոսեր են 15 մետր հեռավորության, ինչպես նաև ծառերի շրջանում էլ անկել, կան վնասվել էլեկտրասյունը, մի պահի տակ դաժե բաներ վտանգ էր սպառնում էլեկտրահարության, ստեղից բռնկվել է հրդեհ, կրակային դիրքի շրջանում հրետակոծությունից, ձորի շրջանը, որը սպառում էր նաև արկերի ոչնչացման, բեռնաթափած արկերի ոչնչացման, կրակի տակ անձնակազմը հանգցրել է այդ խոտերից հրդեհը և նորից շարունակել ենք մարտը, հիմա այս հրանոթը հակառակորդի վրա, այս հրանոթով կրակել ենք 320 արկ և ինչ ասեմ, տղերքը իրենց խնդիրը կատարել են, գերազանց։ Շնորհակալություն եմ հայտնում իմ զինվորներին, թե ցուրտ եղանակների ժամանակ, թե անձրևի օր ժամանակ, ոչ մի րոպե չեն կայնել, արկը թափել է միանգամից իսկավորել ու կրակել, առանց մի վարկյան դադարի, շնորհակալություն եմ հայտնում իմ զինակից ընկերներին։ Մենք էլ շատ շնորհակալ ենք մեր սպայակազմից, որոնք մեզ կարացան ճիշտ ուղղություն ցույց տալ, թե ոնց աշխատեն կրակի դիրքում, մարտական դիրքում, մարտակարգերում, ոնց կարանք այս ամեն ինչի միջից ճիշտ դուրս գալ եւ մենք շատ շնորհակալություն ենք հայտնում մեր սպաներից, որոնք ճիշտ կարացան օգտագործեն մեզ այս մարտակարգերում ճիշտ աշխատելու համար։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ։ Ձեզանից էլ շատ շնորհակալություն, որ եկաք այս ամեն ինչը տեսաք, ներկայանում եք, հաճել էր շատ։
Ես ձեր ցավը տանեմ։ Մենք պիտի շնորհակալ ենք միջև գետին խոնարհեք, որ այս գործը անում եք։ Ապրեք շնորհակալ ենք։ Պարտավոր ենք էսի մեր հայ ազգի համար ու միշտ էլ կանենք, քանի կենթանի ենք։ Նամեր սնայրադներով Պարոն փոխգնդապետ, ես գիտեմ, որ դուք առաջին պատերազմից 93 թվականից, եթե չեմ սխալվում, մասնակցել եք պատերազմին եւ մնացել եք բանակում, մինչեւ օրս բանակում եք, ընդամենը ինչ որ ժամանակ գնացել եք ռազմական ինստիտուտ, չէ՞։ Մի քիչ կպատմեք առաջի պատերազմից։ Առաջի պատերազմից ես կարող եմ այս պատերազմը համեմատելու չէ առաջի պատերազմի հետ։ Նույն զինատեսակները նույնն է մնացել, բայց հակառակորդը այս անգամ կիրառել է ընդհանրապես արգելված զինատեսակները եւ ավելի խոշոր տարամաչափի, բայց դրանից մեր զորքը ընդհանրապես չի ընկճվել։ Տվել ենք համապատասխան պատասխանները այս պատերազմի ժամանակ, քարորա պատերազմ, բայց մեզ համար քարորա չէր այս պատերազմը, շարունակվել է մինչև ապրիլի վերջերը։ Եվ իրենց ճզմվել է, հակառակորդին ճզմել ենք իրենց կարակային դիրքերում եւ իրենց կարակակետերում։ Եվ այս պատերազմը մյուս պատերազմի հետ նույն թուրքն է մնացել, ազերին նույնն է մնացել, նույն ուխտադրուժ, իրենց կողմից էլի աղերսանքով 94 թվին խնդրել են զինադադարը եւ նորից անորոշ ժամանակից հետո 20 քանի տարի հետո նորից խախտելով պայմանագիրը կատարել են նույն ոտնձգությունը։ Կարծում եք, որ այս անգամ էլ իրանք խնդրեցին, որտեղ Էլի այս անգամ իրենք են խնդրել, կատարվել է Ռուսաստանի միջամտությամբ, իրենց աղերսանքով, հետո դիակների փոխանակություն եւ նորից էլի խախտելով նույն իրենց զինադադարը, նորից ամսի 23-ի գիշերը 24-ին ապրիլի նորից շարունակել է իրեն այդ հրետակոծությունները խաղաղ բնակավայրերի եւ մեր քրակային դիրքերի վրա։ Մենք խոսում ենք ապրիլի 24, 25, 26, 27, մինչև 29-ը։ Այ դուք ասեցիք մինչև այս մեր այստեղ Բարսանալը, որ շատ ավելի հզոր էր հրետակոծությունը, քան թե հենց ապրիլյան ինտենսիվությունը այո ավելի շատ էր հրետանային ստորաբաժանումների վրա, բայց էլի չհասան հաջողության։ Հա։ Այսինքն բավականին շատ զինամթերք են օգտագործել, բավականին շատ զինամթերք են օգտագործել եւ արդեն տարբեր տրամաչափերի։ Արդեն թիրախ դարձնելով խաղաղ բնակավայրերի, քաղաք Մարտակերտի եւ Մերձակա գյուղերի Թալիշ, Մադաղիս, այդ բնակավայրերի միջև ամսի վերջը հրետակոծել են։ Մեր համապատասխան գործողություններից հետո հակառակորդը լռել է։ Մինչև ինքը այդքան իր մաշկի վրա չի զգում, ինքը նույն թուրքն է մնացել իրեն էությամբ։ Այ գիտեմ, որ երբ որ մենք ձեզ հանդիպեցինք, ապրիլի 5-ն էր, ես գիտեմ, որ ոչ մի վայրկյան ոչ միայն չեք քնել, այլ նույնիսկ ասում են հաց ու ջուրը չեք օգտագործում, այդ քանի օրը, այդ 3-4 օրը, այդտեղ ձեր ոնց որ ասած վիճակից էլ դա պարզ էր։ Զինվորների հետ խոսեցինք միջև ձեր մոտ Բարսանալը, զինվորները նույն բանն էին ասում, որ այդ րոպեին մոռանում ես եւ հացի ջրի եւ ամեն ինչի մասին։ Որպես հրամանատար գոհ եք զինվորների, շարքային ժամկետային ծառայողների, կուզեմ իրենց ասեք, ոնց են իրենք իրենց պահում։ Իրենք իրենց դրսևորել են տղամարդու պես, կայացած տղամարդիկ են, հրամանները լրիվ կատարել են ճիշտ արագ եւ ժամանակին, որպես մասնագետներ, կայացած մասնագետներ են, հրետանավորները իրենց բաներով, իրենց էությամբ հրետանին, իրենց որպես զինատեսակ, որպես ստորաբաժանում բոլորն էլ ինտելեկտ են, բոլորն էլ մտավորականներ են, կարելի է այդպես անվանած, եւ ուրիշ ձև են մտածում, էլի։ Եվ բոլորը իրենց խնդիրը կատարել են։ Ես կասեի գերազանց։ Գերազանց կատարել։ Այո։ Եվ բոլորն էլ մեր զինվորի նման զինվոր չկա, իրենց ցավը տանեն, մեր զինվորը։ Հա, ես էլ իրենց ցավը տանեմ։ Իսկ բան փոխնավ, գիտեմ, որ շքանշաներ եք ստացել, չէ՞։ Այո, մեր զորամասում բոլոր ստորաբաժանումները համապատասխան պարգևատրվել են, ես էլ եմ պարգևատրվել, հրամանատարության ուշադրության կենտրոնում ենք եղել, եւ բոլորն էլ ուշադրության կենտրոնում են եւ խրախուսանքները շարունակվելու են անձնակազմի։ Տղերք կան, որ արդեն զորացրվեցին։ Այո, 14-ի մեկ զորակոչից զգալի մասը
Հա։ Արդեն խրախուսվել են Հա։ եւ ներկայացան իրենց մեդալները ստանալուց հետո զորացրվել են։ Այո, եւ ելի շարունակում է խրախուսումների փուլը։ Շնորհակալ եմ, պարոն փոխգնդապետ, փաստորեն քանի տարի է դուրս գալիս, 23 տարի։ Այո։ Ծառայության համար ծառայում եք հայրենիքին 23 տարի եւ ես գիտեմ, որ ձեր նման սպաների եւ ձեր դասիակած զինվորների վրա հիմնված է հայրենիքի սյուները եւ ամուր դա պահում եք։ Շնորհակալ եմ ձեզ։ Զրուցում ենք ապրիլյան պատերազմի մասնակիցներից եւս մեկի, Կրսե Սերժան Խաչիկյանի հետ, ով առաջի օրից էստեղ է եղել, մինչեւ հիմա էլ ինչպես տեսնում եք, ծառայությունը տանում է առաջնագծում։ Պարոն Կրսե Սերժան, կուզեմ ձեր բարեով պատմեք դե տպավորությունների մասին։ Ոնց եղավ, ոնց սկսեց։ Այդ օրը երբ սկսեց կրակելը, գնդում էի գնդում, տանում էի Մարտկոցի հերթապայի, գիշերը ժամը 4-ին 10 պակաս, գնդի հերթապայի կողմից հնչեց տագնապազդանշանը, համապատասխան գործողությունները կատարվեցին, անձնակազմը դուրս եկավ մեքենաների մոտ, սպասեցինք սպայակազմի ժամանմանը, ես սպայակազմի արագ ժամանումից հետո ըստ հերթականությամբ գտնի ստորաբաժանումները դուրս եկան կրակային դիրքեր, սպաղեցեցին եւ պատրաստ էին արդեն սպասում էին հրամանին կրակելու համար։ Այս ուզում եմ ավելի շատ քո զգացողությունից, գիտենք որ դուք ըստ ոնց որ ասած կանոնադրության ամեն ինչով ճիշտ կատարել եք, արդեն սպաները պատմեն։ Ես ավելի շատ ուզում եմ քո զգացողությունների մասին, որ իմացա որ գնում եք մարտական առաջադրանք կատարելու, ոչ թե գնում եք, հա, ասենք սկզբից կարող է գիտեք հենց սկզբից որ մարտական է։ Հենց թե մտածում եք զորավարություն է։ Չէ, տագնապից հետո արդեն ասեցին որ կրակում են մեզ վրա, հա, մեր սահմանների վրա, հա, արդեն իմացան որ գնում ենք լուրջ գործողությունների։ Շնորհակալ եմ եղբայր ջան, ապրեք, լավ եղեք, անփորձանք եղեք։ Գնանք Մարտկոցներից այն, հա, գնանք այդ մի Մարտկոցը։ Բարև ձեզ, տղեկ ջան։ Ո՞նց եք։ Շոքում եք։ Հա։ Ո՞նց է մեր ընկերը։ Լավ է։ Լավ է։ Ոնց որ ինքը հով է։ Մենք գտնվում ենք առաջնագծի փողային հրետանու հենց այն Մարտկոցի մոտ, որտեղ որ մենք ապրիլի 5-ին գալուն պես հայտարարվեց զինադադար։ Տղաները իրենք հենց այստեղ չեն եղել, մասնակցել եք, բայց ոչ էս Մարտկոցում, չէ՞, ինչքան ես հասկացա։ Իրենք էլ իրենց տպավորությունների մասին կպատմեն, բայց ես հիշում եմ, որ հասանք այստեղ, խոսեցինք փոխգնդապետ Մանուչարյանի հետ եւ հայտարարվեց զինադադար եւ մենք հույս ունենք, որ այդ զինադադարը տևական կլինի եւ ինչպես արդեն ասեցինք, փաստորեն հրետանու համար զինադադարը եղել է մայիսի սկզբին։ Ես կուզեմ, որ պարոն Ավագլեցենակ դուք ներկայացնեք ձեր անձնակազմը եւ նաեւ ձեր տպավորություններից մի փոքր պատմեք։ Մեկը ասեցիք չի մասնակցել։ Ես չէի մասնակցել։ Հա, նոր ես եկել, հա։ Փաստորեն 6 ամսվա ծառայել ես, Ուսումնական զորամասում։ հա, ուսումնական զորամասում։ Դուք բոլորդ մասնակցել եք ապրիլի պատերազմին։ Նրանք անմիջականով են մասնակից են եղել ապրիլյան այդ քարոյրա պատերազմին։ Այդ ընթացքում մենք զբաղեցած ենք եղել ուրիշ մարտակարգ, ուղղակի այստեղ քանի որ խնդիր կա տվյալ դիրքում մնալու, հերթափոխ են կատարում տվյալ մարտակարգում։ Որ ամեն տեղից սովոր են, էլի, հա։ Այո, ամեն տեղից սովոր են եւ պատրաստ ենք արագ ճշգրիտ ժամանակի մեջ ճշգրտությամբ, ժամանակի մեջ ճշգրտությամբ կրակ վարանք հակառակորդի յուրաքանչյուր նշանակետի վրա։ Այ ասեցիք քարոյա պատերազմ 4 օր է կրվել, ապրիլի 24-ին ինչ եք անում։ Ապրիլի 24-ին էլ եղել, երկու օր կարելի է ասել, երկու օր պատերազմ եղել։ Հա, հենց այդ է ուզում ասել, որովհետեւ բոլորը դու խոսած է ասես այդ քարոյա ասում են հետևակի համար, ոչ թե մեր համար։ Դուք ինչ կպատմեք տղեկ ջան, ո՞նց էր առաջի անգամ։ Ձեր տպավորությունն եմ ուզում ասել, որ այն րոպեից որ իմացաք որ իսկական մարտական գնում եք, մարտական առաջադրանք կատարելու, ոչ թե ասենք ինչ որ ուչեբնի էլի։ Դե մինչև տեղացնելը, մինչև արդեն էլ տեղ ենք հասել, պայլորջությունը sense ասած չենք հասկացել, սաղից թվում էր ինչ որ ուսումնական բաներ, մինչև sense որ արդեն հետ ենք նայում, կողերներս ենք նայում, մինչև տեսնում ենք այդ պայթում բանը, ամեն ինչը տեսնում ենք, նոր պայլորջությունը գիտակցեցինք,
Առաջի երկրորդ օրը տենց արդեն որ սկսեցին կռվել է, տենց մեր ազգը ոնց որ սաղ տենց մեջքի տված, ձերքի տված եկան մեր հետ։ Շատ մեծ ոնց որ դուխ տվեց տենց, կապ չուներ մեր հետ փոքր, տենց սաղ մեր հետ էին, էլի տարիքը вообще կապ չուներ ազգը։ Տենց եկան Կամավորները որ եկան, կամավորները շատ եկան կամավորները, օգնություն շատ ուղարկեցին։ Տենց արժանի հարված ենք տվել Երևի դե տվեցի որ խնդրում։ Մեր հրետանավորի գործունեությունա մենք ինչ որ անում ենք, չենք տենում ընդ ինչա կատարվում, էլի։ Հա։ Մենակ լսում ենք ինչա կատարվում։ Կիլոմետրեր։ Մեզի կան ասեն լավ է, վատ է, բայց մենք չենք տենում, բայց հաստատ լավ է եղել, էլի, որ կարացել ենք ինչ որ արել ենք։ Այմա դու եկել ես առաջի փաստորեն ոնց որ ասած անգամ ես, հա, արդեն մարտական հենակետում, հա։ Ոնց է արդեն փորձ ունեցողների հետ քեզ փոխանցում են իրենց փորձը իրականում էլի ոնց է։ Հա բնական է ուչեբքում ուստե տարբերություն ուսումնական զորամասում ուստե տարբերություն շատ մեծ է։ Ընդ ուղղակի ես կողքից լսում եք էլի թե ինչա կատարում, բայց դե մարտական հերթապահություն հասկացնելով ավելի շատ բան ես հասկանում։ Ճիշտ է կռիվ չի գնում, բայց կռիվ տեսած տղեկի հետ տարը մետել էլի շատ բան տալիս։ Ոնց է, սիրում եք ձեր գործիքը։ Հա։ Դեռև ամբողջովին արդեն տիրապետում եք, էլի, մանավանդ արդեն մարտի մասնակցելուց հետո։ Հա, բազա դե։ Հա։ Դե բնական է որ կռվի մասնակցենք ամեն ինչից էլ կհասկանանք, իրանք որ հասկանում են, մեզ էլ եկածներից ամեն ինչ սովորացնում են։ Միշտ նախածում ես ոչ ես մասնակցել։ Հա, բնական է։ Հա։ Ցանկություն շատ էր որ մենք էլ մասնակցենք, էլ այդ կռիվներին։ Հա։ Տղեկ կողել ենք։ Տագնապայտարարպես դուս եկան քշերը, հա երեկոյան։ Հելանք բան մեր դիրքերը, հա, սկսին կրակելը, լարվածությունը մեծ էր, պայտակել վախեցանք, հա, բայց տղեկի ջանքերի շնորհիվ, քանի որ իրանք շատ փորձ ունեն, հա, սպաներն էլ մեզ օգնին, հասանք արդյունքի, ու այդ հաջողությունը երևացել։ Այսինքն դուք net եկավ տեղ էլի մի անգամից, հա։ Անպայման կխոսենք, հա։ Շնորհակալ ենք քեզից, ապրես Նազարյան ջան։ Զրուցում ենք հրամանոթի հրամանատար Կրսե սերժանտ Ավետիսյանի հետ, նույնպես մասնակից ապրիլյան պատերազմի, նույնպես փորձը ձեռք է բերել հենց պատերազմի ժամանակ արդեն դառել է փորձառու հրամանատար, կարելի ասել։ Կուզեմ քո բառերով արդեն մի քիչ ներկայացնես ոնց սկսվեց, ինչ եղավ։ Ապրիլի 2-ի առավոտյան ստացել ենք տագնապ ազդանշան։ Ճիշտն ասած ոչ մեկի հավատը չէր գալիս, որ այս ազդանշանից հետո կարող է պատերազմ սկսվել, թեկուզ կարճատել։ Զբաղեցրել ենք հիմնական կրակային դիրքում մարտակարգեր, այդ ժամանակ անձնակազմի հասկացա, որ այս խաղ չի, պատերազմը իսկական։ Ու մեր բոլոր սպայակազմի և մեր փորձը ինչ ունենք, այդ ընթացքում մեզ պետք է կավեր։ Մենք չգիտեմ էլի, երևի անձնակազմը շատ, ոնց ասեմ, անձնակազմը իրան շատ ճիշտ պահեց այդ պահերին, միախմբված իրար հետ, համախմբված։ Մենք դառել էին մի ընտանիքի պես։ Ու այս պատերազմից ինձ, ասենք, շատ դասեր եղավ իմ համար, որ իմ կողքերս նայում եմ ու զգում եմ, որ մենակ չեմ կանգնած։ Ճիշտ է, եթե հետ նայեմ, տեսնում եմ մարդիկ, որ գնում են իրաց քաղաքից, բայց երբ կողքերս եմ նայում, մի տեսակ վստահություն է ինձ մոտ ներշնչում են, ամեն ինչը, զգում եմ, որ մենակ չեմ կանգնած։ Արտագաղթի մասին ես խոսում, որ գնում են իրաց քաղաքից։ Հա։ Շատ ճիշտ ես ասում, Սավտանեմ, շատ ճիշտ ես ասում։ Դու բացի մենակ չեսը հասկացանք, որ արավիկի պահին, դժվարության պահին, ինչպես միշտ մեր ազգին բնորոշ է, որ մենք դառնում ենք մի մարդու նման, մոռանում ենք բոլոր ուրեմն տարբերությունները մեր միջև, մեկը քաղաքական կլինի, մեկը ինչ ուզում է լինի։ Հետո սպա ու զինվոր, այք ուզեմ սպա զինվոր հարաբերությունները, պատերազմը միջև և պատերազմից հետո փոխվեց ինչ-որ բան։
Այո, իհարկե, սպա զինվոր փոխհարաբերությունները պատերազմի ընթացքում կարելի ասել չի եղել տենց դա սպաներ եւ զինվորներ, եղել են եղբայրներ, որոնց համար եղել է մի հատ գաղափար կռվել հակառակորդի դեմ ու հաղթել այս պատերազմը։ Ու կարելի ասել մենք հասել ենք մեր նպատակին։ Ես այդ օրերի ընթացքում չեմ զգացել, որ իմ կողքի կա սպա։ Զգացել եմ իմ կողքի կան ինձ հարազատ անձնավորություններ, որոնք ինձ հետ հավասար աշխատել են եւ մեր նպատակին մենք հասել ենք։ Դրանից հետո էլի փոխվել է սպաների եւ զինվորների փոխհարաբերությունները։ Զինվորները զգացել են, որ սպաները սպաների կարևորությունն են հասկացել։ Նրանց դերը բանակ օղակում։ Հասկանալի։ Այ մեկ էլ կուզեմ, որ առաջի ես գիտեմ, որ ձեր կրակոցների ժամանակ շատ մոտիկ պայթում էին թշնամու արկերը։ Եվ կուզեմ, որ առաջի տպավորությունը, որ հենց զինավարության ժամանակ կրակում ես ու թիրախը քո վրա հետ չի կրակում։ Իստեղ կրակում ես ու իրական արկը պայթում է 50 մետրի վրա, 100 մետրի վրա։ Ես տեսել եմ հենց ստեղ, որ մենք եկել ենք եւ նկարահանում ենք, մեզից էլ 50 մետրի վրա որ պայթեց, մի տեսակ առաջի արկի պայթունի ժամանակ խառնաշփոթ առաջացավ։ Այ կուզեմ քո տպավորությունը, որ երբ որ տեսար, որ կրակում են նաեւ ձեր վրա, մենակ դուք չեք կրակում։ Մեր վրա երբ կրակում էին, առաջի մոտավոր մի 10 արկերը կարելի ասել մի փոքր անձնակազմին դուխից գցել էին, բայց դրանից հետո ես շատ ուրախ եմ, որ անձնակազմը խուճապի չմատնվեց։ Դարել էր մի հատ սովորական բան, անձնակազմը դրան ընդունում էր ուղղակի հասարակ, ոնց որ տարերային մի հատ երևույթ էլի, անձրևի նման մի հատ Հանձրևակալի, բայց արկերի տեսքով էլի։ Շնորհակալ եմ ցավատանը, շնորհակալ եմ շատ, մերսի։ Անփորձանք ծառայություն քեզ, շատ ապրես։ Առայժմ շնորհակալություն։ Առաջի դեպքում Ուրեմն մենք 92 թվականին ամսուկես պահել ենք ստե։ Մենք վաղ եղել ստանայումնիկներ, Աֆղանստանի բանաների եղել, դեկե բանի։ Ռուսները խախոլով ամենլիք էլի։ Մենք ստե կայլ ես բարձուկներով։ Նրանք իրան բերան հետ այն, ով պիտի առաջ գնա, ոչ մեկը ոչ չեր անավ։ Սրանք ստե 4000 պեխոտ ես ստե վար է կրացել։ Թուրքերի։ Որը մեջ իրենք ակամ մտել եք ես ջուղու հետ եկել։ Բայց մեզ պահող չի եղել։ Միջև մեր ջուղի հերքը միջև ոչ մի տեղ չի գրված։ Մաղավուս ջոկատը ոչ մի տեղ չկա գրած։ Մենք եկեք մնացած տեղ, սա ռայոնը տված։ Միջև Շամյանը գլուխը, գետաշեր։ Այս ես մարտագետ, այդ բարձուկներով։ Հետո եկեք ջուղ, ոչ մեկի չի եղել, արդեն շտաբը հանած եղել տարած բարի տակ է, գազասարի տակ։ Այս ռմբակոծությունից դուժել ես դու ստեղ։ Չէ, չի կպել։ Չէ, էսի գիտես ոնց է, էսի արենդով վերցրած, որ քուրից թորն է։ Որտեղ օգնում եմ վերեմ իշխարություն դες տատիրոջ դա։ Բնակչությունը վերադառնում է։ Հա։ Մեծ մասը եկել է։ Գիտես ոնց է, ասեմ ինչ դե բնակչությունը պիտի հոգեբանական աշխատանք տարվի։ Հա։ Չի տարվում։ Նաբարոտ մեկ էլ դնում ես զանգում է։ Հա։ Զանգում է, ասում հա գիտես այսի չորը հարձակում արել։ Ով է զանգում։ Գիտես ով է զանգում, պիտի բռնես։ Որ մենք ռուսի կարա բռնել։ Հա։ Վախեցնում եմ արի, ձևը մարդիկ վախենում են, սկսում են, այսինչ օրը սկսելու, այսինչ օրը սկսելու, այսինչ օրը սենց ալելու։ Այդ որ դեյց են իմանում։ Թուրքի հետ գործուն է։ Դե լավ։ Այսօր գալիս եմ ասմա, գիտես ասմա, գնում ես ասմա, այսօր հավաքված եմ Ստեփանակին, ասմարա մարդիկ են հավաքվել են, օրվա իրենց հավաքում մի բար զրուցանելը, հող եք տալու, հող եք, արա, ասի քո տրակտորից է տրակտոր քշի։ Հա։ Ես պահող ես ես չել տարածածր եմ։
Սա գիտեմ, չգիտեմ։ Բոլորը դարել են հողերի Ես օրինակ համար մեր գյուղը, ես որ սկսել եմ, ես մաշին ընդհանրապես 12 թվականին ես ապրել եմ Հայաստանում ավելի, որ դեպքերը սկսել եմ Խոչեմիկի Ղարաբաղ։ Կռվել միջև 92-ի միջև դատարը։ Հետո դուրս եկել վիրավորված գրասը Ռուսաստան։ Եկեք մեծացած հատիվ հասարակական շեղած բանակ քրիստիանյան, մեկ էլ հետ եմ եկել, սա 4-5 տարի է, նորից հետ եմ եկել։ Նորից եմ կանչում եք 60 տարեկան եմ։ Դեռ կամ եղրիկներ եմ գրասել, 10 տարի որ եղել է։ Հիմա եկել եմ որ գամ, ասում ծերես մի գարի։ Բայց գալիս եմ, մեկա չեմ նայում։ Մի խոսքով ժողովուրդը հետ է գալի։ Գալիս է։ Փառք Աստծո։ Մեկը գալիս է, մեկը չի գալիս, մեկը խոսում է, մարդկաց հոգ է բարից ուզելի։ Եվ կրոջ ասել թե եթե հակած մի հատ մեջ կսեցին բանի մեր շպայուսակի մեջ։ Ես ինչա պետք է որ դու ասես, ուր ես գնում։ Ես մարդկաց բացատրում եմ։ Ես ապրել եմ ուրիշ երկրներում։ Արասում դու վտարոյ սորտի մարդ ես ուրիշ թե։ Ասում ես ռուսների գիտեմ որ չեք չարեմ ժոք ես հայ եմ թե ռուս։ Բայց մեկը վտարոյ սորտ ես։ Չի հասկանում։ Ասում ես դու տրակտորիստ ես հա, հողագուր։ Դու սոցիալական չես, ռուս կերպ մաքրել։ Դու ստեղ աշխատել ես։ Հող չկա Հայաստանում։ Այ հող էլի վերցնում, անասու պահի։ Մարդիկ եցել իմանան թե ես ոնց է, ես չես կարա, դու ամեն մարդու հոգեբանության մեջ մտնես, մարդիկ մի քիչ թե վախնար է, թե ինչ արել։ Ավելի շատ խոսակցություններ իմ կարծիքով։ Ձեր անունը չհարցեցի ես։ Իմանուս Վլադիմիր է։ Հա, Վլադիմիր։ Բայց կրվի ժամանակ պազրնա, իմանուս Խաչատրյան Հովսեփ։ Խաչատրյան Հովսեփ։ Հովսեփ։ Պազրնա վաղ։ Հիմա մի չի իմար, ովիշ առաջվա դե ասում Հովսեփ։ Վլադիմիր անունը մոռացել։ Պազրնա է սաղել, վաղտը կրվի վաղտը, պոստեր դեզը բլազը ասում Հովսեփ։ Դեզը առաջին բանը դերեկտոր է զողը։ Հետո ստեղ Երևի միջև մի 100 հատ թուրք եք պրտել, հետ դույն օրը, էլի, այստեղ իշքան եք կոտոր է, իմ արտները կայ վաղտը բրեժն է բոյ, տակ ես մտերեք ես վերևի սաղաչիս կար է, տանկերի վեր դուս է եկել, մեր վաղտը դահրած ձեք էլ չեղել, դուղ ստոլկով, ուտել է հացը չեղել, մի հատուցու պամիդոր երկու հատ, մի կտոր պանիր, ծարավ մերրմես, ջուր չկա, ոչխարի բարի տակ ես եղել, ջուր խմել ես եղել, չեն հավատում, Դրեք մեկը շոր չկա, բատիկա հակը, ասեմ դե միա թուրք եմ խպե, գնա շոր հանի, շոր հակի լավ շոր է, նասը շոր հորտազատ է, հորտազատ է, եկարա թքեպտո կոպահան սալդատի տիրոր բերի, պրոլկով կապած ոտերը, այդ ձև եղի։ Հիմա ինչ կա, ծարայել է, հայրենիքի ծարայել է, պրի ծարայես է։ Ծարայեմ են, բայց վատ սերուն չի, լավ էլ կրվեցին տղեքը։ Իսկ ես աշխատում եմ նորմալ վերականգնեցին, մի քանի հատ կպել էր ես տեսա այն ժամանակ։ Ես աղբորս երեխան, բոտստար բան Շատ էր վնասվել, ես տեսա որ խփելուց էլ տեսանում։ Էդի տեսանք ես մտնելով տեսա։ Աշխատում եմ նորմալ։ Տեսա որ գյուղատնտեսական աշխատանքներն են արել վերջացրել համար։ Բերքը լավ էր այս տարի։ Թալիշ բաշը բանավայ։ Թալիշ, բայց Թալիշը հավաքել են ոնց որ դնում են գնդե։ Ուրի հավաքել են։ Դե լավ։ Ովսեփ ջան։ Ժողովուրդի դուխ է պետք է։ Անպայման։ Դուխ, ոչ թե գալ ասել թե իդես ինչ ասես, ասի չկա, всё։ Ես ասել եմ համաշխարհային եթե քրի լինի, ես իմ հոգեբանությամբ ասել, լինի համաշխարհային պատերազմ։ Եթե համաշխարհային պատերազմ եղավ, ամենաբաղ տեղը Ղարաբաղը։ Որս մեծ փախի։ Այդ ճիշտ ես ասել, որ մտածես տենց է դուրս գալի։ Ես ասում եմ քեզ, ես եկավ համաշխարհային պատերազմ։ Ո՞վ է իջելու Ղարաբաղի մասին։ Լավ ունեք, ոչ բան ունեք։ Ոչ տովա, ինչ ունեք, ես քարերակել եք, սարերը խոտ կարազեք միջև կվերցնի խալվա։ Շատ ճիշտ էր ասել։ Մենք գտնվում ենք Թալիշ գյուղում, հենց այն Թալիշ գյուղում, որի անունը հոլովում է արդեն մի քանի ամիս է։ Ինչպես
ինչպես գիտենք, պատերազմի կիզակենտրոնը հենց Թալիշ գյուղում էր։ Թալիշ գյուղը ռմբակոծվեց, հրետակոծվեց թշնամու կողմից, շատ ինտենսիվ կրակ էր գնում Թալիշի վրա։ Թալիշ էր, որ դիվերսիոն հետախուզական խումբը մտել է Թալիշի ամենածայրամասի տներից մեկը եւ սպանդ էին արել են ընտանիքի հետ, տարիքով կնոջը եւ երկու տղամարդուն սպանել էին։ Եվ հենց Թալիշից հեռացած ժողովրդի մասին է, որ անդադ խոսում ենք մենք։ Եվ իհարկե թշնամու գրաված դիրքերի մասին, որ ասում են Թալիշի գլխին է գտնվում։ Ես ինձ իմ տղայի հետ հատուկ դրա համար եմ եկել այստեղ։ Եթե որևէ մեկին ես ասում եմ, որ անվտանգ է, ապա ես առաջին հերթին պետք է ինքս ին վրա փորձարկեմ։ Ես կանգնած եմ Թալիշի ամենածայրամասում, որը որ մոտն է ադրբեջանցիների դիրքերից ամենամոտ կետում։ Տները նույնիսկ ինձից մի 50-60, նույնիսկ որոշ տեղում 100 մետր ավելի առաջ են։ Ահա այս կետից ամենամոտն է հակառակորդի դիրքերը։ Եթե դուք նկատում եք Սարի գլխի այդ սպիտակ կետերը, դրանք հենց հակառակորդի այդ նոր հենակետերն են, որտեղից որ ասում են Թալիշը մոտիկ է։ Այստեղից այնտեղ 3000 մետրից ավել է։ Եվ հենց այդ պատճառով է, որ ես վստահ իմ տղայի հետ կանգնած եմ այս կետում։ Ես գիտեմ, որ չկա նման հրաձգային դիպուկահարի զենք, որ կարողանա դիպուկ կրակել 3000 մետր։ Այս 20 տարվա պատմության մեջ դեռ չի եղել նման ուրեմն դեպք, որ կարողանա դիպուկահարը որևէ զենքի տեսակով, եթե դա հրետանի չի, կարողանա խոցել 3000 մետրի վրա։ Գյուղը ավելի հեռու է, գյուղը իհարկե դիտարկվում է հակառակորդի կողմից։ Գյուղի մի մասը դիտարկվում է, մի մասը չի դիտարկվում։ Ես հույս ունեմ, որ գյուղացիները վերադառնալու են այստեղ։ Իհարկե ես իրավունք չեմ վերապահում ինձ ասելու, եթե ես իմ տղայի, իմ ընտանիքի հետ գամ այստեղ ապրելու, նոր ես ինձ իրավունք կվերապահեմ որևէ մեկին ասել, որ գնացեք ապրեք ձեր գյուղում, անվտանգ է։ Բայց քանի դեռ ինքս դա չեմ արել, իրավունք չեմ վերապահում, բայց ճանաչելով թալիշեցիներին, ճանաչելով Արցախի մեր ժողովրդին, ես գիտեմ, որ դա ժամանակի հարց է։ Ավերվածությունները մեծ են եղել, բայց մարդիկ կգան, կկառուցեն իրենց տները եւ կապրեն եւ այստեղ նորից երեխայի ծիծաղ է լսվելու եւ այստեղ նորից մարդիկ զբաղվելու են։ Հիմա ես հույսով եմ ուղղակի, որ գյուղը կվերակառուցվի եւ մարդիկ կվերադառնան իրենց տները, որտեղ հոյակապ տեղ է, հոյակապ գյուղ է, իսկ այս հարցը ես հույսով եմ վաղ թե ուշ լուծվելու է։ Բայց կրկնում եմ ձեզ, այստեղից ամենածայրի կետից միջև այ առաջին ուրեմն ադրբեջանական կրակակետը 3000 մետրից ավել է։ Այդ դիրքերը, որ ադրբեջանցիները վերցրել են, այսքան այստեղից իջև այստեղ եւ ինչպես ես ասացի, ես գտնվում եմ մոտավորապես 3000 մետրի վրա։ Ես սա ամենամոտիկն է, խնդրեմ այս կրակակետը ամենամոտիկն է եւ այն գտնվում է ինձից մոտավորապես 3000 մետրի վրա։ Եվ ես ամենածայրամասում եմ, ինձից հետո այլևս տուն չկա Թալիշում։ Ես նույնիսկ ճանապարհից եմ դուրս եկել, որպեսզի ամենամոտ կետում լինեմ։ Խնդրեմ։ Սա նրանց ամենամոտ կրակակետը, ինչպես տեսնում եք, արանքում ոչ մի տուն։ Ես գտնվում եմ Թալիշի ամենածայրամասում։ Եվ այսպես սիրելի հայրենակիցներ, հերթական հաղորդումը մոտեցավ ավարտին։ Ինչպես տեսակ, մենք եղանք Մատաղիս բնակավայրում, Թալիշում։ Մատաղիսում կյանքը արդեն անցել է իր հունի մեջ է ընկել, այսպես ասած։ Մարդիկ նորմալ վերադարձել են իրենց տները։ Իհարկե կան ընտանիքներ, որ դեռ չեն վերադարձել, բայց հիմնականում Մատաղիսը վերադարձել է։ Թալիշում մեկ այլ դրություն է, այդտեղ հիմնականում եկել էին մի քանի հոգու հետ հանդիպեցինք, որոնք ուղղակի եկել էին աշխատանքներ անելու, մեկը բերքահավաքի, մեկը հողի հետ աշխատելու, բայց դեռ ապրելու մարդիկ այդ բարիերը հոգեբանական չեն կարողանում անցնել։ Այնպես չի, որ այնտեղ ուղղակի վտանգը կա, բայց երկու անգամ տեղ համված ժողովրդի համար շատ դժվար է վերադառնալ մի տեղ եւ շատ դժվար է այդ բարերը անցնել։ Եվ նրանք ունեն մեր օգնության կարիք, հենց հոգեբանական աջակցության կարիք ունեն եւ չեմ կարծում, որ մենք խոճապ տարածելով նրանց օգնում ենք։ Կհանդիպենք եկող շաբաթ նույն ժամին եթերում։